それではまずいろはセンターのルサン保持キャン会長と南英副会長からご挨拶をいただきます。おはようございます。皆さんこんにちは。イシペセツェトラマンドルツーナアッタータイアソルデツデクテンベリクサンチョスネアシンクジャポニエンドノメンヘンスクリスマスև մենք ձեզ հետ միասին տոնում ենք մեր նաև կենտրոնի հիմնադրման օրը։ Ով գիտեր դրա մասին, ով գիտեր, որ մենք արդեն 9 տարեկան ենք, շատ լավ, թե ինչ գործունեություն ենք մենք վարել այս 9 տարիների ընթացքում, մեզ կօգնեն հետո հասկանալու Շուշանիկ սենսեյն ու Զարինե սենսեյը, իսկ ես պարզապես ուզում եմ շնորհակալություն հայտնել այն բոլոր համահողներին, ովքեր մեզ այս 9 տարիների ընթացքում աջակցել են, օգնել են, հրախուսել են և մեր սիրելի անդամներին, իրոհա կարելի ասել ընտանիքի անդամներին, ովքեր մեր հետ են և սիրում են Ճապոնիան, սիրում են Ճապոններենը և միասին հաղթահարում են այդ ոչ հեշտ, բայց շատ հաճելի ճանապարհը։青木大使、つながって自責のお客様の皆様、本当に今日はお忙しい中、お越しいただきありがとうございます。というか、日曜日にもかかわらず、お休みの日々にお越しいただきありがとうございます。今日、みんなでいろはセンターの9周年記念をお祝いする、クリスマスもお祝いします。この9周年の活動についてまた後ほどプレゼンテーションがありますので、私はここでこの場を借りて今日まで の活動を支えてくださった皆さん、応援してくださった皆さんに感謝を申し上げたいと思います。これからもいろはセンターは日本語、日本文化を愛する皆さんの隣にいて、皆さんを支えながら前に進めていきますので、引き続きよろしくお願いいたします。今日は面白いプログラムを用意していますので、どうか最後までお付き合いください。会場にお願いいたします。こんにちは皆さん、お客様の皆さんも、お休みの中来ていただきありがとうございます。いろはセンターももう9周年ということになりまして、クリスマスと一緒に、皆さんと、お祝いすることができてとても、嬉しく思います。学生の皆さんもね、たくさん集まっていただいて、今回初めて参加する人もいますし、もう何年もクリスマスのイベントに参加してくれている学生もいると思いますけども、授業の日にちとかによって、お互い会うことがない学生が今日一堂で集まるチャンスでもありますので、この機会をね、皆さん、仲良くなっていただきたいと思います。また、いろはセンターを卒業して大使館とか外務省で働けるいろはセンターの学生たちも、学生じゃない、卒業生もいますので、皆さん今勉強している学生も卒業していた方たちを目標にして日本語を勉強頑張っていってほしいと思います。で、アルメニア語アルメニア語でね、はい、はい、俺は皆
սկսեյը, ասաց, որ շատ ուրախ է, որ այսօր մենք միասին կարող ենք նշել մեր կենտրոնի հիմնադրման 9-ամյա տարիները։ Նաև նշեց, որ սա բացառիկ առիթներից է, երբ բոլորը կարողանում են մեկտեղում հանդիպել, որովհետև հիմնական դասերը լինում են տարբեր օրերի, տարբեր ժամերի, և սա շատ լավ առիթ է, որպեսզի դուք հանդիպեք միասին, ճանաչեք իրար, հա, ընկերանաք և շփվեք։ Եվ բացի այդ, շատ հաճելի է, որ մեզ են միանում այսօր նաև մեր կենտրոնը արդեն կարելի ասել ավարտած անդամները և կայացած արդեն իրենց աշխատանքում, իրենց գործում և կարողանում են, որոնք կարողանում են կիրառել իրենց գիտելիքները իրենց աշխատանքի մեջ, նկատի Նիրոսինե Սանին, Էմմա Սանին, չէ՞, և շատ կուզենա, որպեսզի դուք էլ տեսնելով ձեր սեփայներին, նպատակ դնեք հասնել, ձգտել ձեր մտապատակներին ձգտել, ձեր կայացմանը ձգտել, թող նրանք իրենց ձեզ համար լավ օրինակ։ Սոշտե կյովա ահոգիտաշիմո հայգորշո սանկարշտե տադայտե մասնոտե ձեղի հիտոքոտո գոյասացո իրադայկե մաստո մեշի գես։ Ասոտե եսպան ահոգի և համար ողջունի խոսկասի։ Սիրելի հայր բարոկամներ, ես Հայաստանում ձեղունի այնուատես բան ավտք է, դիհում ես ես։ Միրասան, մերի Քրիսմաս, սոշտե իրոված են տա Քիրսյուն են մերը տողուզայն ես։ Շնորավորում են բոլորին Սիրպցյունընջան և իրոհակենտրոնին յով տարելարցի կապակցությամ Շատ շնորհակալ եմ Ռուզան սենսեին, որ ճապոներենը և ճապոնական մշակույթը հայերին է մատուցում։ Մտաշի իմադա Արմենիան չտե նիշյու կանգան դեսքրնումով, Արմենիատով նիխոնդո նիտեղտոքո չյոցնտեմ իրոյումից Մաս արմենյան աշտովա իզրոնի դեղիք տադաշկտ է շինցեց նկոտով, սոշտե մա արդեսն է վրույ բնքմա տոտմո դաժի են սարետելու կոտով, իրորդանա կյոցտ են կարամաս։ Նախ հայերը շատ կաղաքավարի են և խիրացի են և ունեն Ես արդեն նշեցի հին մշակույթը և այդ մշակույթի մեջ մտնում է նաև լեզուն։ Նիհոնգումո, արմենիալումո, դոգզինո հատտեմո ստեղյունդ է, հածլոմո, բնպոմո, արի ամոզինո, ձենձեն հոգան գայգոգոտոցի մենաս։ だからアルメニア語も日本語も覚えるのがとても難しい。相手バッジャーはこっちに入れないので、ジャポナイナはしなくちゃって縛りにしない。特にですね、アルメニア語の発音は日本人にとって非常に大変です。でも、一つの国を知る、あるいはその国の人と仲良くなるに、ためにはですね、言葉の勉強って本当に大事です。բայց որպեսի այդ ազգին ճանաչես և այդ ազգի անդամների հետ լավ հարաբերություններ ունենաս, բարեկամենաս, շատ կարևոր է այդ լեզուն սովորելը։ そして難しければ難しいほど覚える価値があると思います。Եվ կարծում եմ, որ ինչքան դժվար է այդ լեզուն, այդքան ավելի շատ արժե այն սովորել։ そしてですから日本人は日本語を勉強してくれる人を大好きですし、とても大事にします。私はアルメニア語を勉強を始めて、今日で6日目ですけれども、イファセンターの皆さんを見習って頑張りたいと思います。
Ես մոտ մեկ շաբաթ էինք սկսել եմ սովորել հայերեն և տեսնելով Իրոհա կենտրոնի անդամներին ավելի շատ եմ ճանաչելու սովորել։ Շնորհ հաղորդություն։ この9年の活動について紹介してもらいます。